Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Գարսի մեջ ցուրտի պատճառով բուսականությունը ծածկվել է եղյամով։ Հայրութը միակորձված ցեղասպանության ճանաչման փանացեվը հաջորդ չափած քվեարկության գթերվի Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսին առջև։ Բաքու Սահակյանը բարգևատրել այն անձերը, որոնք իրենց կորձուն մասնակցությունը փերածեն համահայկական խաղերու իրականացման։ Թավիթ Տոնոյանը մեկները Բրյուսել մասնակցելու Աֆղանիստանի մեջ ՆԱՏՕ-ի առաքելության նվիրված հանդիպման։ Անկարան գագնգալի, որ Ամերիկա Միացյալ Նահանգները իրեն կհանձնի ՍԴՈՒ-ի ղեկավարին։ Սուրյա ժամաներեն շուրջ 300 ռուս ռազմական ոստիկաններ Երևանի մեջ կմեկնարկե ռեանիմանիա միջազգային փարադոնը։ Արևմտյան Հայաստանի Գարս Նահանգի Սարյաղամիջկավարի մեջ գիշերվա ընթացքին ջերմաստիճանի նվազման հետևանքով բուսականությունը ծածկվել է եղյամով։ Սարյաղամիջի մեջ գիշերի օդ ջերմաստիճանը հասել է 0-ին վարի 3 աստիճանի, իսկ առավոտուն անդարային տարածքները փոքր չրաքոյացություններն ու փույսերը ծածկվել են ջերմակով։ Դարվա շրջանին հաջող չհանդիպող այս բնական երևույթը բավական քեղեցիկ պատկեր ստեղծած է։ Հայկական հարցերով կոնգրեսական հանձնաժողովի ղեկավարությունը կհայտարարի, որ հաջորդ չափած հայրութեմ կդարված ցեղասպանության ճանաչման և հիշատակման մասին TV 296 բանացևը քվեարկության գթրվի կոնգրեսի ներկայացուցիչներուն Դանլիա Քումարնիստին։ Բանացևի հեղինակ կոնգրեսականներ Աթամ Շիֆը, Քաս Փիլիարգիսը, Ֆրենկ Պալոնը, Փիթեր Քինգը և Ջեկի Սպիերը կհայտնեն, որպես հայկական հարցերով կոնգրեսական հանձնաժողովի ղեկավարներ, մենք ուրախ ենք, որ TV 296 բանացևը, որ կճանչնա և կհիշադակե հայրութեմ իրակորձված ցեղասպանությունը, հաջորդ չափած ներկայացուցիչներու դան մեջ կթրվի քվեարկության։ Մեծաթիվ ամերիկացիներ չեն գիտեր 20-րդ դարու սկիզբը դեղի ունեցած առաջին ցեղասպանության, ինչպես նաև այն մասին, որ Ամերիկա Միացյալ Նահանգները անհամար կյանքեր փրկեր է, հիմա, երբ Թուրքիան Սուրյո Հյուսիսին հարձակում նախաձեռնեց, որուն հետևանքովս սպանվեցան հարյուրավոր մարդիկ և դեղահանվեցան հարյուր հազարավորներ, առավել կարևոր է, որ ներկայացուցիչներուն դան մեջ հստակ և ուղի խոսք հնչե մարդկության թեմ կատարված հանցագործներուն մասին։ Արցախի Հանրապետության նախագահային նստավայրին մեջ հոկտեմբերի 24-ին տեղի ունեցել է համահայկական 7-րդ ամառային խաղերու կազմակերպման և գայացման կորձին իրենց կորձու մասնակցությունը փերած խումբը անցերու բարգևադրման հանդիսավոր արարողությունը։ Ինչպես Արմեն Փրեսին տեղեկացուցին Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչութենեն Բակո Սահակյանը իր երախտագիտությունը հայտնել է անոնց կատարած աշխատանքին համար բոլորին մաղթել է խաղաղություն և ամենայն փարի։ Աֆղանիստանի մեջ ՆԱՏՕ-ի վճռական աջակցություն առաքելության ուժեր դրամատրող երկրներու պաշտպանության նախարարներու հանդիպման մասնակցելու նպատակով Հայաստանի պաշտպանության նախարար Թավիթ Տոնոյանը հոկտեմբերի 24-ին 25-ը աշխատանքային այցով մեկներ է Բրյուսել։ Պաշտպանության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերու վարչության փոխանցումը այցի շրջանագին մեջ Թավիթ Տոնոյանի 3 հանդիպ բերել ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի նորանշանակ տեղակալ Միրչա Ջեոնային հետ։ Զրուցակիցները քննարկել են Հայաստան-ՆԱՏՕ համագործակցության առնչվող հարցեր։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի տեղակալի խնդրանքով պաշտպանության նախարարը ներկայացրել է Հայաստանի կողմը Սուրյո մեջ իրականացվող մարդասիրական առաքելության ընթացքը, նպատակները, առաքելության կարողություններու և աշխարհագրության ընդլայնման հնարավորությունները։ Քննարկվել են նաև Հարավային Կովկասի և Միջին Արևելքի տարածաշրջանային անվտանգության առնչվող հարցեր։ Թուրքիա նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը հայտարարել է, որ Ամերիկա Միացյալ Նահանգները բարդավոր է հանձնելու Սուրյո դեմոկրատական ուժեր քրդ-արաբական դաշինքի հիմնադար Մազլում Կոբանի Աբիդին, կդեղեկացնի Արմեն Փրեսը։ Կոբանին կհետախուզվի Ինտերպոլի կարմիր ծանուցմամբ։ Ամերիկա Միացյալ Նահանգները բարդավոր է զինք հանձնելու Թուրքիային, Էրդողանի խոսքը կմեջբերեն թրքական ԶԼՄ-ները։ Անկնդատության ենթարկել է Գերմանիայով, Ֆրանսիայի և Ամերիկա Միացյալ Նահանգներու այն ղեկավարներուն ու քաղաքական գործիչներուն, որոնք հանդիպ բերեն ՍՏԿ-ի ներկայացուցիչներուն հետ։ Սուրյա ժամաներեն շուրջ 300 ռուս ռազմական ոստիկաններ, որոնք պիտի օգնեն Թուրքիա սահմանեն քրդական ջոկատների ետքաշելուն, կհայտնեն Ռուսաստանի Թաշնության պաշտպանության նախարարութենեն։ Ռազմական քերադեշության աղբյուրը նախորդային Նրյանով ոստին հայտներ էր, որ նոր հանձնարարություններու լույսին տակ Սուրյա պիտի տեղափոխեն ևս 276 ռուսական ռազմական ոստիկաններ և 33 միավոր սարքեր։ Մոսկվա շարժապատկերի թատրոնի մեջ տեղի ունեցել է ռեանիմանիա անիմացիոն ֆիլմերու և պատկերաբատման արվեստի 11-րդ միջազգային փարադոնի բացման հանդիսավոր արարողությունը։ Փարադոնին մեկնարկեն առաջ լրագրողներուն հետ իրենց հանդիպման ժամանակին փարադոնի կազմակերպիչները շեշտեր են, որ այս տարի փարադոնին մասնակցելու համար ավելի քան 350 լիամետրաժ ու կարճամետրաժ անիմացիոն ֆիլմերու հայտ ներկայացվել է աշխարհի ամենադարբեր երկիրները։
Անոնց ընդերվեր ավելի քան 100 ֆիլմ, որոնք ալ Փարադոնի հիմնական 5 անվանագարկերով հոկտեմբերի 24-ին 29-ը ինգա ժամանակահատվածին պիտի ցուցադրվին տարբեր հարթակներով վրա։ Փարադոնի գազմագերբիչները շեշտեր են, որ յուրահատուկ եզակի ֆիլմեր դիտելու հնարավորություն ունի մեր հանդիսադեսն այս փարադոնի ընթացքին։ Փարադոնի շրջանակներում մեջտեղի ունենան վարպետության դասեր, իրականացվի նաև հոբելյանական հատուկ ծրագիր նվիրված մեր անվանի վաստակաշատ ռեժիսորներ Վալենտին Բոտպոկոմովի ծննդյան 95 և Արման Մանարյանի ծննդյան 90-րդ տարեդարձներուն։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Նորայր Քարդաշյանի կատարողությամբ Կողթան Մանկտի ստեղծագործությունը։ Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաժանական գայքեր են։ Մնացեք խաղաղությամբ։